Pari Luis se zitangakin kureres yevir kverneres. Asuzo parkudan vor aysor yevs aritmus norets mezi. Hok vov haraperelu irar het uir khoske pajnektselu. Sireiner aysor vorbes nyt aradzenk. Amoti astetsyunnera. Մեր ժամանակներու մարդկությունը հուզող հարցերը մեկնալ ամոթի չքոյությունն է, որու բացակայությունը այնքան սկալի երբով իհայտ կուկա մարդոց ունեցած դքեղ հարաբերությանց միջոցին, որ մարդ եթե քիչ մը ամոթի սկացում ունի, գնախնդրե հերու մնալ ամեն տեսակ անհամ և անիմաստ հանդիպումները, որոնք միայն ժամանակ ու քաղաքավարական արժեքներ գխլեն խոսակցեն ու նաև գավրեն օրվամը բոլոր դրամատրությունը, որ շատ քիչ անգամ գունենա անցմը մեր օրյա դակնաբալից գյանքի օրերուն։ Եվ անշուշտ ձայն չուզեր զոհել ու գուզե բահել օր անցնելու խաղաղ սրդոմը, բահելու համար մտքի անթոր ու մարմնի համտարդ վիճակը մինչև երիգուն։ Աղոթենք։ Սիրելի հայրը մեր երկնքի, այս առավոտ պարապանության հոգիով քեզ գուգանք, մեր սրդերը բանալու քեզի, որպեսի հոն գուդակված տակնապները տուն տեսնես, ուզանոնք վերցնես մեզ մե, ու բարբես մեզ ամեն աշխարհի հոգերե ու մտածումները, ու մեզ լեցնես քո հոգվովդ ու քո սիրովդ, որոնք մեզի համար կանցեր են այս աշխարհի մեջ, գարենալ ապրելու ու քոյադևելու համար։ Գաղութենգով հայր, մեր սիրդերը լեցնես խաղաղությամբդ, որպեսզի գարենանք ձայն բաժնեցիլ շադերուն հետ ու խաղաղությամբ օրը իրավարդին հասցնել։ Դեր հիշես հիվանդները ու դարեցները, բժշկես ու օգնես բոլորին, մեր օրյա պետքերը հոգաս, մեր զավակները քեզի գպերենգով դեր, բահես քո սիրույթ մեջ ծանոնք, ու ճամպաները ծորվեցնես անոնց, որպեսի քեզի ծարայեն իրենց կյանքի ընթացքին, ով դեր մեզա գործածես քո պարկիտ համար, գործելու և ծարայելու, Հիսուսյանը նով խնդրենք, պարկիտ համար, ամեն։ Ամոթի գիտակցությունը մարդը գրնա ազնվացնել, եթե նույնիսկ պետքը լա զոհելու իր ժամանակը, հանգիստը և գամ նյութը, և որպես լուսաբանություն Հիսուս կուտա օրինակ մը ուգաս ավետարանին 11-րդ գլխուն 5-ն 12-րդ համարներում մեջ, ուր գսե. Ձեզ մե ով է ան, որ պարեգամ մու ունենա ու գեսքի շերվան մեջ երթը անոր և սե։ Պարեգամ, ինձի երեք նգանակ փոխտուր, վասնզի իմ մեկ պարեգամս ճամպայեն ինձի եգավ ու պամ մչունիմ անոր արջև տնելու։ Անիգայան ներսեն բարասխան դա և սե։ Զիս մի հոգնեցներ, արդեն տուրը կոցված է ու դղակս իմ կովս անգողնի մեջ են։ Չեմ գնար ելել ու կեզի հացտալ։ Ձեզի գսեմ, թեև պարեգամության համար չել է դա անոր, սակայն անոր տախանցանքին համար բիդի էլ է ու պետք եղածը դա անոր։ Ես ալ գսեմ ձեզի,
Хантрацек я биди дарвицези, пандрацек обиди катнек, турзаргек я биди пацвицези. Васензи аммен овор га хантре гарне, я в овор га пандре га катне, я в овор турзарне, биди пацвианор. Цезме ове айнхайра вор ир вортин хацузе, карда анор, гам ете цугузе, цугин дер оц да анор, гам ете хавгитузе, гарич да анор. Усти ете тук вор чарек, церзавак нерун, агек нзанердал кидек, вор чаба вели цер хайра, Ергенкен сурпоким бидида, анонс вор ирмег хантрен. Амоти кидак цутюна, марта гърна азнавац нел. Ете нуйнис бет гълла зохелу ир жаманага, анкиста евгам нюта. Исуси айс арагин меч, кедестенг мартма, вор гунена, анагангал хюрма кишераден, вор парегаммане. Вайс, хюрасер марта, анагангалима арчев гкътнави. Вороведев, хаци багасуони, ир хюра герагрелу, усти вац, траци парегамин, тургзарне, гес кишерван меч. Ворбеси канима наганак, похарне. Аймбес гереви тетрацин кичма хист анц мне, вор тюрав чузер айт уш жанван меч, мега ир ханкиста ханкаре. Евсагайн, ер трацин гтаханце, уг багади вор ир узазы дарви, айлевас марта, амот гска, ев узазы гуда, у гыргезайн. Անշուշտ այս տեպքը եւ ասոր նման տեպքեր կբադահեին Հիսուս Քրիստոսի օրերուն եւ հաջորդող երկար տարաշրջաններում մեջ միջին արևելյան երկիրներում մեջ ուր երբ մարդը հյուրմը ունենար դանուդերը չեր կիդեր թե ինչպես պետք էր որ բադվեր ձայն անոր ամեն ինչ հոգար լավակույն սևով Ուդելիկը, խմելիկը, քնանալու դեղը, լվացվիլը։ Եվ ամեն բան, որ հյուրը հանկիս պիտի պահեր։ Եվ ամոթ եւ մեծ ամոթ էր, երբ այդ հյուրը զրգվեր, որևէ ծառայութենե, որ պիտի անհանգստացներ զինքը։ Ամոթն ու ամոթի զգացումը ադենոք թողուդային որ Մարդիկ հարկանք մոնենան, ոչ թե միայն ողջերուն անդեպ, այլ նաև մահացածներուն։ Դագավին մոդի գանցյալին, երբ թակաղմը ուսամպարծ գանցներ թաղեմը, սկավորներու խումբ մծկած իր եդին, խանութմանները իրենց խանութին պեղգեր գկոցեին, որբես հարկանք մահացողին, մինչև որ թակաղը իրենց դեսուտենեն հերանար։ Իսկ այս օրերուն ոչ անցնող թակաղ երևի ճամբաներու մեջ, ոչ աժողովուրդին ամոթխած հարկանքը խանութները կոցելու։ Չենք զարմանար, երբ կտեսնենք մեր օրերուն, թե մահը այսքանալ բարձ երևույթ մտարծած է։ Մահացող անձը գուզեն վարգյան առաջ իր վերջնական դեղը հասնել ու տեպքը շուտով մորնալ, որովհետև մարդ իր ողջության պետ եղած ոչ սերը և ոչ ալ հարկանքը կտեսնե իր շրջապատեն։ Մանավանդ, երբ անվանի և գամ ունևոր մեկը չէ եղած կյանքին մեջ։ Ամոթ մնացած չէ այլևս աշխարի վրա։ Ներկա ժամանակներում մեջ ամոթը
տասավորված է մարդագերդության վիճակներու երկար շարքերեն տուրս։ Ուտրված հաստատ գերբով տքիդության սահմաններում մեջ։ Իս երբ գտեսնենք թե ամոթի չկոյությունը ինչի գարաշնորդ է մարդը, իսկապես վախի սկացումը գբադե մեր էությունը։ Ամոթի չկոյությունը թողուդա, որ մարդ ուզեթի մացինը ենթարգել ու հնազանտեցնել իր գամքին։ Թադավորած կրքին 16-րդ գլխուն 16-րդ համարը այսպես կսե։ Որովհետև ամեն օր իր խոսքերովը անոր նեղություն ուդար, զանիգա գպրնատադեր, այնպես որ անոր սիրդը մինչև մահվան ասիջան նեղացավ, ուստի փոլոր իր սրդի մեջ եղածը անոր պատմեց ու ուսավ անոր, իմ գլխուս վրա ազելի չէ տված, քանզի իմ մորը սարկանտեն, ես աստուծո ուխտավոր եմ, եթե ազելվիմ, իմ ուժս ինձ մեգերտա, ու գդգարանամ և ամեն մարդու բես կլլամ։ Հոսքը դեսնենք պաղեստինցի գինմը Թալիլա անունով, որ աստուծո ուխտավորին գստիբ է իր գամքին հնազանտելու և ուզածը ընելու։ Կսվիտ է այս հին գդագարանի մեջ է։ Սակայն նման թեպքերու գանտիբինք նույնիսկ նոր գդագարանի է չերուն վրա։ Օրինակ, երբ Հիսուս կսեր թե ինք Երուսաղեմ մի դիերտար, ու գբատ մեր հոն ունենալիք իր չարչարանքներուն ու մահվան մասին, Պետրոս Հարակյալ նույնպես խոսելով Հիսուսի ասավ թե ինք պիտի չծկեր, որ Երուսաղեմ երտա ու հոն մեռնի, ցևոմը Պետրոս իր գամք ուզեց բարդացրել Հիսուսի։ Իսկ Հիսուս անոր ասավ, «Եդիս կնաս Սատանա, թուն գմտածես, ինչպես որ մարդը գմտածե և ոչ թե Աստված»։ Ամոթի բագասը նաև անպարտավանության գարաչնորդ է մարդը։ Եվ այս հստակ երևի Հոբ Նահաբեդի գյանքի թշվառության օրերուն, երբ իր երեք բարեկամները եկան, որոշ օրեր քովը մնացին, որպեսի զինք մխիտարեն իրենց խոսքերով։ Սակայն իրենց անպարտավանությամբ Հոբին ցավերը փոխանակ դետևցնելու ավելցուցին զայն ու վշտացուցին զինք ամջցնելով, այս կտեսնենք իր կրքին 19-րդ գլխուն մի քանի համարներում մեջ, ուր գսե։ Հոբ պատասխանեց, «Մինչև երբ հոգիս պիտի վշտացնեք ու զիս խոսքերով պիտի ջնշեք, արդեն 10 անգամ է, որ զիս կմեղատրեք, չեք ամշնար, որ վրաս կարցագիք, եթե արդարև ես սխալեր եմ, իմ սխալս իմ քովս կմնա, եթե անպատճառ անպարտավանությամբ խոսիլ ուզեք, ինձի թեմ ու ամոթս երեսս զարնել, գիտեք ուրեմն, թե զիս Աստված գործանեց ու իր ցանցը իմ շուրջը ստարծուց. ահա ինձի եղած անիրավությանը համար գաղաղագեմ ու պատասխան տվող չգա, գփողոքեմ, բայց արդարություն չգա, անիգա ինջամպաս կոցեց, այնպես որ չեմ գրնարանցնիլ, իմ շավիղներուս վրա խավար գա, զիս իմ պարքես մերգացուց ու կլխես թակը վերցուց»։ Այս իր փոլոր բադահած թեպքերը Հոբ հավատքով գիտեր, թե Աստված
garoher ընելու զայն։ Գտեսնենք իր քրքին 12-րդ գլխուն 18-րդ համարի մեջ, որ գսե. Թագավորներուն իշխանությունը գկագե, ու մեջքերնին չվանով գգաբե։ Եվ անշուշտ չմորնանք, թե հովիվն ալգարնե, թագավոր մգնե, որ իր ժողովուրդը հովվե։ Ամոթի բագասը նաև հարաճ կբերե հարքանքի բագաս և մեծամդություն։ Ու այս վիճակին գանտիբինք երկրորդ մնացորդած 25-րդ գլխում մեջ, ուր Հութայի թագավորը Ամասիա, որ 29 տարի թագավորություն հրավ Երուսաղեմի մեջ, որը նաև ուղամիդ էր, բայց ոչ բոլոր սրդովը, ու գհիշվի, որ երբ Ամասիա Եթոմայեցիները չարտելեն դարձավ, թշնամիներուն աստվածները բերավ, ու զանոնք կանգնեցուց, որպեսի իրեն աստվածները լան, և անոնց առջև երկրպագություն կներ, ու անոնց խունգ կծխեր, դերոջը պարգությունը Ամասիայի վրա փորփոքեցավ, և անոր մարգարեմը ըրգեց ասելով. Թուն ինչու թիմեցիր այդ ժողովրդին աստվածներուն, որոնք չգրցան իրենց ժողովուրդը քո ցերկետ ազատել։ Ու կգարտանք 16-րդ համարի մեջ մնացորդած 25-րդ գլխուն, երբ անոր հետ կխոսեր, այսինքն մարգարեին, թագավորը ասավ անոր. Միտե քեզ թագավորի խորհրդական տրին, լուր գեցիր, չլավոր մեր ծվիս։ Մարգարեն գեցավ ու ասավ. Աղեք գիտեմ, թե աստված որոշերը քեզ գործընծնել, որովհետև իմ խրադիս մտիկ չնելով այդ բանը արիր։ Եվ անշուշտ, երբ Ամասիա դերոջը հետևելեն խոդերեցավ, անոր թեմ Երուսաղեմի մեջ թավաճանություն արին, ու անիգա Լաքիս բախավ, բայց անոր հետևեն Լաքիս մարդ գրգեցին, և զանիգա հոն մերցուցին, ու զայն պերելով տաղեցին Հութայի քաղաքին մեջ։ Անշուշտ ցավալի վախճանմն է այս, երբ երուսաղեմցի մոր մզավագը իր աստվածը թողելով, ուրիշ աստվածներու հարելով, ահա որ Դադաստանի մա զոհը եղավ։ Ամոթալի քորձերը մարդը գտնեն հոն, ուր ամեն ոք զայն գտիդե մշկանքով, և մարդիկ գխրչին որևէ հարաբերություն ունենալու անոր հետ, ու գմնան հերու, ու գթողուն զինք առանցին, ու չեն ուզեր նույնիսկ բարևել անոր, երբ տեսնեն զինք, ու այսպես գմնա թուրս ցկված ու մորցված մարդկային ընկերութենեն։ Սակայն քորձեր կան, որոնք մարդիկ կնեն ու պետք է որնեն զայն առանց ամոց սեբելու զանոնք, ու գնեն օր ցերեկով ամենուն առջև առանց թույզն ամոթի, և նույնիսկ ամենայն համարձակությամբ ու բոլորին առջև։ Այս էլ անշուշտ Աստուծո խոսքին վկայությունն է, որ Աստուծո զավակները գնեն համարձակ կերպով, ուր որ ալ ըլլան, նույնիսկ աշխարի շատ մը խժողված քաղաքներուն և հրապարակներուն վրա, որոնք 119-րդ Սաղմոսին 30, 31 և 32-րդ համարները իրենց վկայության որպես հիմը ընդրաձեն, որ գսե. Ճշմարտության ճամփան ընդրեցի,
Եվ քու տադաստաններդ իմար չևս տրի, քու վգայություններդ հարեցա, ով դեր զիս մի ամծներ, քու պատվիրանքներուտ ճամպում մեջ բիդի վազեմ, վասն զիտուն իմ սիրդս բիդի լայնցնես։ Բողոս հարակյալ գխրախուսեմ ես, որ չամչնանք ու ամոտ չսկանք ավետարանին խոսկին վգայությունը գադարելու, ամենուրեք մեր օրերուն։ Ինչպես որ ինք կներ իր հրոմյացվոց գրած թուղթին առաջին գլխում 16-րդ համարին համեմատ, ուր գսե, «Վասնզի, ես ամոտ չեմ սեբեր ավետարանը, քանզի Աստուծո զորությունն է, ան բոլոր հավատացյալներու փրկության համար, առաջ հրեային ու ետ կհույնին, վասնզի անով Աստուծո արդարությունը, որը հավատքեն, հավատքի համար գհայտնվի, ինչպես գրված է, թե արդարը հավատքեն բիդե ապրի»։ Եվ վերջապես, սիրելիներ, լուրջ չի առնենք մեր դերոջ աստարարությունը, որ մեզի գուկա Մարգոսի ավետարանին 8-րդ գլխուն 38-րդ համարով, որ գսե, «Վասնզի ով որ զիս ու իմ խոսկերս տավանիլը ամոց է բե, այս շնացող ու մեղավոր ասկին մեջ, որդին մարդուալ զանիգա տավանիլը ամոտ պիլս է բե, երբ կա իր հորը պարքովը սուրբ հրեշտակներուն էդ»։ Սիրելիներ, ինչ կսեք, մեր օրերու ժողովուրդները շնացող և մեղավոր չեն, որ մենք զանց առնենք մեր վգայությունները։ Իսկ եթե մենք ամչնանք ու քաչապար չտավանինք Քրիստոսը ու իր ավետարանը այս օրերուն, վայ է մեզի, որովհետև առաջին հերթին վախկոտները երգին կպիտի չժարանքեն։ Իսկ ալով Քրիստոսի աստարարության, ինքալ ամոտ պիտի սեբե մեզ թավանելու, որպես իր զավակները երգնքի մեջ, ուր միայն քաչերն ու հավատարիմները ու իր խոսքը բահողները պիտի արժանանան իր ապրիսին։ Դերը իր ողորմությունը չբաքսեցնեմ ես մե, ու մեզյալ քաչության հոգի շնորե, որպեսի հավատարիմ մնանք իր խոսկերուն, մանավանդ այս օրերուն։ Դերը օրհնեցեզ և օրհնյալ օր մը բարգևեցեզի իր պարգին համար, ամեն։